որ Հայաստան տեղափոխված անձանց գերակշիռ մասը ազգությամբ հայեր էին, ես նկատմամբ քաղաքականությունը չի տարվել որպես փաստականներ, մենք չենք դիտարկել իրենց որպես փաստական, հնարավորինս պարզեցվել իրենց քաղաքացիություն ընդունելու ընթացակարգերը և Սիրիայի հնարավորությունը ստացել նաև հայաստանցյան քաղաքացիություն ստանալու և անձնագիր հայաստանություն ստանալու մեր դիվանագիտական ներկայացությունները մասնարարպես Հալեպում հայաստանության գլխավոր պատվությունում և Դամասկոսում հայաստանության դեսպանատան։ Սակայն այդ ամենը չի խանգարել, որպեսզի յուրաքանչյուր անձ ինքնընտրություն կատարի իր կարգավիճակի հարցում և կան նաև դեպքեր, երբ Սիրիայը դիմել է նաև պաշտականի կարգավիճակ ստանալու և ապաստան այս հետ կապված։ Պետք է նշեմ, որ սկզբնական փուլում 2013 թվականից, երբ պատերազմը սկսվեց, Հայաստանության նախագահի հանձնարարությամբ Սփյուռքի նախարարության դրվեց Հայաստանում Հայաստան տեղափոխվող սիրիացիների աջակցության և ինտեգրման ծրագրերի համակարգումը։ Նախարարի անպատասխան ոչնչով ստեղծեց աշխատանքային խումբ խնդիրների կարգավորման, դրանց հետագա լուծումներ գտնելու ուղղությամբ և հետագայում հաշվառնելով նաև Սիրիայի հոսքերի ավելացումը, ինչպես նաև խնդիրների բազմազանությունը, առաջացությունը առաջացավ ձևավորել մեկ այլ կառույց, որը կլինի ավելի ներկայացուցիչական և կփորձի ծածկել այն բոլոր ոլորտները, որոնք որ հայտ էին գալիս ժամանակակից ժամանակ, և 2013 թվականին Հայաստանության վարչապետի ոչմամբ ձևավորվել է Սիրիայի հիմնախնդիրների համակարգող միջկրիատեսչական հանձնաժողովը, այդ հանձնաժողովը ղեկավարում է Սփյուռքի նախարարը, և հանձնաժողովի կազմում ընդգրկված են բոլոր պետական հիմնարկների գյատեսչությունների ղեկավարների տեղակալները։ Ժամանակի ընթացքում հանձնաժողովի ձևաչափով նաև կարողացան աշխատանքներ իրականացվել գործընկեր կառույցների, միջազգային և հասարակական կազմակերպությունների հետ, և այս տարի ընթացքում պետք է ասեմ, որ համատեղ ուժերով կարգավորել են Սիրիայի աջակցության գրեթե բոլոր ծրագրերը, այսինքն լուծումներ ընտրվել իրենց կրթական, մշակութային, հասարակական ինտեգրման, փաստաթղթային, իրավական, բնակարանային հարցերի որոշ կարգավորումների, աշխատանքի տեղավորման հետ կապված հարցեր, և փորձել ենք կոնկրետ առաջացած խնդիրների մասով նաև ժամանակի ընթացքում ձևել որոշ աշխատանքային խմբեր։ Այս պատմությամբ մենք ունենք արդեն ձևված 4 աշխատանքային խմբեր, որոնք զբաղվում են Սիրիայի բնակարանային հիմնախնդիրներով, սոցիալական տնտեսական ինտեգրման խնդիրներով, կրթական և առողջապահական հիմնախնդիրներով։ Այսօր Հայաստանում մենք ունենք շուրջ 22,000 փախստականներ, Սիրիա հայերեն դրանց մեծամասնությունը, մեծ մասը բնականաբար ստացել են քաղաքացիություն և օգտվում են այն բոլոր հնարավորություններից, որոնք ձեռված են հայաստանցյան քաղաքացիների համար, սակայն մենք փորձել ենք նաև այնպես անել, որպեսզի հասարակական ինտեգրման տեսանկյունից աջակցությունը բնականաբար ավելի շեշտադրված լինի, և փորձել ենք ամենքեր մշակութային հասարակական ինտեգրման տարբեր ծրագրեր իրականացնենք, սկսած իրենց համար ցուցահանդես տոնավաճառների, իրենց ներկայացնելու, մշակույթին նաև մեր հասարակությանը ծանոթացնելու տեսանկյունից, այլ նաև աջակցելու իրենց բիզնեսների ձևավորմանը, և նշեմ, որ 15 թվականին արտոնյալ պայմաններով վարկեր տրամադրվեցին 4% տոկոսադրույքով, սկսնակ բիզնեսներին, և 92 բիզնեսներ կարողացան իրենց բիզնեսները հիմնել, կարճաժամկետ դրանք պարտավորություններ իրենցից ենթադրում, մինչև 5 տարի ժամկետով վարկեր էին, շուրջ $10,000 իրին համարժեք հդրամի չափով, և ասեմ շատերը կարողացան իրենց բիզնեսը դնել Հայաստանում և նաև հաջողվել։ Ժամանակի ընթացքում բնականաբար մենք փորձում էինք վերահսկել այն բոլոր հոսքերը հնարավոր, որոնք որ կարող էին Սիրիայից լինել, և դրանից ելնելով համապատասխանաբար միջգյատեսչական հանձնաժողովի ձևաչափով փորձում էինք լուծում տալ կոնկրետ խնդիրներին։ Պետք է ասեմ, որ Հալեպում իրավիճակի կայունացումից ի վեր կարծես թե իրադրությունը արդեն սկսեց առավել վերահսկելի դառնալ, չնայած վերջնական բնականաբար անվտանգության մասին ընդ խոսել դեռևս վաղ է։ Վերջին ժամանակներում այո, որոշ ընտանիքներ ևս Հայաստան եկան, պետք է ասեմ, որ տարվա կտրվածքով ընդհանուր միտումը Հայաստան ժամանելու փոքր էր, և շուրջ 75 հոգի անց, այսինքն ինչպես պայմանության, որ տեղափոխվել են Հայաստան, հունվարից եթե վերցնենք, այո, այսինքն ինչ-որ անրանձին անատներ են, ընտանիքներ են, որոշակի տեղեկատվություն կա նաև Հայաստանից Սիրիա մեկնող անձանց, որոնց մեծ մասը ամենադեպս տեղափոխվում են իրենց քույքին սեփականության ճակատագիրը տեղեկանալու վերաբերյալ, որտեղ ունեն հարազատներ, սեփականություն, բիզնես, և փորձում են նաև հասկանալ ինչպիսի իրադրություն է, սակայն որպեսզի խոսենք վշտական այդ մարդկանց ընդեղ տեղակայվելու կամ նաև Հայաստանում մնալու մասին, մենք պետք է նախ փորձենք հայերը անել երկարաժամկետ ծրագրերի տեսանկյունից, և արդեն վերջին տարիների ընթացքում մեր աշխատանքային փորձը և համագործակցությունը գործընկերները ցույց տվեց, որ
ցույց տվեց, որ մենք ունենք ձևավորված որոշակի աշխատանքային ֆորմատ, պրակտիկա եւ փորձում ենք համադրելով մեր բոլոր ջանքերը այսօր աշխատանքներ տանենք երկարաժամկետ ծրագրերի իրականացման նպատակով, քանի որ մենք խնդիր ունենք այստեղ սիրահարությանը պահելու եւ միանշանակ տանել ցույց տվեցին, որ նաեւ հասարակությունը զգաց իրենց նաեւ ազդեցությունը դրական հասարակությունում, նրանց պահանջարկը նաեւ այս զգացվում է։ Բնականաբար մեզ համար որպես պետություն ներկայացնող կառույց կարևոր նաև հայ համայնքի դերակատարությունը եւ որպեսզի հայ համայնքը շարունակի իր գործունեությունը, ուրեմն ես նշեմ, որ նախորդ պատերազմական տարիներին այդուհանդերձ վարժաններում շարունակել են իրենց ուսումնական գործընթացները, հայկական կառույցները մեր բոլոր փորձերն ինչ որտեղ իրենց աշխատանքները իրականացնել, այսինքն փորձել են այն անել այնպես, որպեսզի համայնքը ինքը ուն համայնքային կյանքը շարունակվի եւ մասնակցություն ունենա նաեւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում հայցանը առնչվող խնդիրներին մասնակցություն ունենա։ Գալով Սուրիայի ռուկարկավիճակին, անպայման գուզեմ այստեղ ընդգծել, որ երբ ասենք Սուրիա հայեր ներգայացրությամբ 22500-ի սահմաններով խոսենք այն խավի մասին, այն Հայաստանի Հարավային քաղաքացիներու մասին, որոնք ունեն Սուրիայի ծնունդ, ունին Սուրիայի քաղաքացիություն նաեւ նույնպես։ Ես ինչու գուզեմ այս կապարը հայտնել, որ անոնք չի մոռնա, որ Հայաստանի Հարավային քաղաքացիներ են, իրենց պասպորտներով, իրենց գրանցումով, իրենց ամեն ինչով։ Հետևաբար չեն գնալ փախստական համարվել։ Անշուշտ ցանր գարկավիճակի մեջ հայտնված են անհրաժեշտությունին հադուկ օգտադարության միջազգային գարուցներով առավելաբես, բայց այն ամենայն քաղաքացիներ են։ Նաև գուզեմ այստեղ շնորհակալություն հայտնել բոլոր գազմագերություններին, գարուցներուն, որոնք իրենց հնարավորինս օժանդակություն հայտնած են Սուրիա հայերուն 2012 թվականին մինչ այսօր, իրենց Սուրիա հայերու վերահաստատման հիմնավորման եւ իրենց վիճակը բարելավելու առումով։ Անհասարակ բարեկորձական ընդհանուր միությունը կա, Արաքիրություն Հայաստանը կա, Միշն Արմենիան կա, բոլոր գործունեությունները, որոնք UNHCR-ը դժվարանում համագարկել, որովհետև շատ են, բայց անպայման չշտացեմ, որ Արույցի բաժի նշանակություն հասին Հայաստանի Հարաբերությանը, որովհետև Հայաստանի Հարաբերությունն է, որ առաջին վարգյանին իսկ քաղաքացիություն բարգեւեց Սուրիա հայերուն։ Եվ առավելապես Սուրիա նախարարությունը իր աշխատանքը փայլունցիով գդարած այս հարցով ոչ միայն քաղաքացիություն ունելու, այլ տարբեր բարականեր ունելու։ Ինչ կվերաբերի աշխատադեղերի, որ գահարցացրեք, Սուրիայը այստեղ արդեն սաֆ բարոն Լևոնը աշխատանքի առումով այդ վարձադրությունը չի գա ինչ միջին արևելքի մեջ, ադիգը խղճացնե։ Եվ անպայման գուզեմ այստեղ իրականությունը ընդգծել, որ Սուրիայերը, որոնք եկած են այստեղ հիմնական աշխատավոր մասան, այսինքն աշխատող դարիքի դարերի մասին է խոսքը, չեմ խոսի ձերունիներու, ոչ այլ մանուկների, հիմնական աշխատող մասան ունին շնորհքներ, ունին հմտություններ, դիրավելում են լեզվի կարողությունները, իրենց լավ թրծված, թրսևորված է, այնպես որ իրենք հնարավորություն ունին շատ հեշտ ձևով իրենք իրենց արտարացնել որևէ մեկ միջավայրի մեջ։ Սակայն շեշտադրենք, որ անոնք նախընտրած են գտնվել Հայաստանի մեջ, մնալ այստեղ, հիմնվել այստեղ, թեգուս եւ ավելի վատ պայմաններ ունենալ, բայց մնալ այստեղ։